Տպավորություն էր, որ ելույթ ունեցողները դուրս են եկել քաղաքացիական պայմանագրից ու արդեն բոլորովին այլ ճամբարում են գործում։ Ամոթա էլի, ժողովրդին այն էլ ուղիղ եթերով, էշի տեղ դնել չկարելի։ Սրանք Վազգեն Սարգսյան կարդալով Արցախ են հանձնում։ Արցախում հացը տալոնով է, ԿՊ-ն ջերմուկում մուզիկանտներով քեֆ է անում, մյուս առավոտ Օյաղանում ասում են միասնական անցնենք ճանապարհը։ Մենք պետք է ազգովի գնանք կոտորվենք, որ Գուրգեն Արսենյանն ու Խաչատուր Սուկյասյանը փող աշխատեն։ Ողջույն։ Երեք ազգային ժողովում լսելով ԿՊԱԿ-ների հայտարարությունները տպավորություն էր, որ ելույթ ունեցողները դուրս են եկել քաղաքացիական պայմանագրից ու արդեն բոլորովին այլ ճամբարում են գործում։ Նույնն էլ այսօրվա հարց ու պատասխաններ կառավարության հետ։ Ոչ եթերային բառեր չեմ ուզում օգտագործել, բայց ամոթա էլի, ժողովրդին այն էլ ուղիղ եթերով, էշի տեղ դնել չկարելի։ ԿՊԱԿ-ները խոսում էին նրա մասին, որ պետք է մենք միասնական լինենք Արցախի հետ։ Պետք է արցախայությունը զգա, որ մենակ չէ։ Պետք է զգա մեր սերը, պետք է հաղթարենք անտարբերությունը։ Արցախի ճանապարհը փակվել է նախ եւ առաջ Հայաստանի իշխանության մեղքով, որը առանց որևէ մեկի ստերյակ պահելու ուղղակի հողերը հանձնեց։ Հողերը հանձնելուց հետո հանձնեց Լաչինի շրջանը, նոր ճանապարհ չսարքեց, որևէ ենթակառուցված չտեղափոխեց, երկու տարվա մեջ ոչ մի անհրաժեշտ բան չարեց ու հիմա Թշնամին ոչ միայն փակել է ճանապարհը, նաև իր տարածքում ունենալով Արցախ մտնող գազն ու լույսը, երբ ուզում փակում է։ ԿՊԱԿ-ն իշխանությունն ասում է, Հայաստանը Լաչինի միջանցքի հարցով չի բանակցի Ադրբեջանի հետ, բայց ասում են արցախցիներ ջան, դիմացեք ու զգացեք մեր սերը։ Տենց սերը ո՞ւմ է պետք։ Ու արցախցիներին ինչ-որ բան ասելու համար Քոչարյան Անդոն Վազգեն Սարգսյան է ցիտում ազգային ժողովի ամբիոնից։ Սրանք Վազգեն Սարգսյան կարդալով Արցախ են հանձնում։ Իսկ Արցախում իրոք հայտարար վիճակ է։ Սկզբում ասացին, որ կլինեն հովարային անջատումներ, հետո ասացին, որ չի կարող ամեն մեկը գնա խանութ ու գնի ինչ ուզում է, այլ կլինի տալոններով սպասարկում։ Հիմա էլ Արցախում հերթ է տալոններ ստանալու համար, որովհետև հովարային անջատումների պատճառով տալոն չեն կարողանում տպել։ Հայաստանի իշխանության ներկայացուցիչներն ասում են, եկեք միասին անցնենք այս ճանապարհը։ Որ ճանապարհը միասին անցնենք։ Արցախում հացը տալոնով է, ԿՊ-ն ջերմուկում մուզիկանտներով քեֆ է անում, մյուս առավոտ Օյաղանում ասում են միասնական անցնենք ճանապարհը։ Հա, դուք շատ կուզենաք, որ ուրիշներն էլ ձեզ հետ պատասխանատվություն ստանձնեն Արցախը հանձնելու առումով, բայց ով է պատրաստ կիսել ձեզ հետ դավաճանությունը։ Ինչ միասնականության մասին կարելի է խոսել մի քաղաքական ուժի հետ, որը առավոտից իրիկուն թրքասիրության քարոզ է անում։ Այս ծանր փուլում գոնե դուք ձեր անդամներին չեք կարողանում զսպել։ Այն մեկն ասում է, Ռուսաստանը պետք է պաշտպանի մեր անվտանգությանը, այն մյուսն ասում է, Ռուսաստանը սպառնալիք է, երրորդ ասում է, հենց ռուսները գնան լավ կլինի, թուրքերի հետ կմոտիկանան։ Թուրքիան զորավարժություն է անում Հայաստանին շատ մոտիկ, Կարսում, Հայաստանի հետ ուղիղ սահմանին։ Հիմա Հայաստանում հրաժարվում են ՀԱԲԿ զորավարժություններից, իսկ Արսենյան Գուրգենը, ԿՊԱԿ-ն դեպուտատ, խոշոր բիզնեսմեն, ասում է, Թուրքիան ոչ մի վտանգ չի ներկայացնում Հայաստանի համար։ Չի լսել, որ մեզ սպառնան, ու եթե Հայաստանում չլինի ռուսական զորքն ու ռազմաբազան, ըստ իրեն, մենք իսկական հարևաններ կլինենք։ Ինչ ասես այդ մարդու։ Այն, որ Թուրքիան հայ զինվորներին երկու տարի առաջ բայրակթարերով սպանում էր, դա հեչ։ Դրան զուգահեռ էլ ԿՊԱԿ-ն դարձած Սերգեյ Բաքրացյանն է ասում, պետք է լինենք միասնական։ Գուրգեն Արսենյանի հետ ո՞նց լինենք միասնական։ Միասնական տրվենք թուրքերին։ Թուրքիան Հայաստանի բանագնացին ասում է, հայ-թուրքական սահմանը անարդար է գծվել, պետք է փոխենք։ Սրանք ասում են, Թուրքիայից սպառնալիք չկա։ Թուրքիայի նախկին վարչապետ Դավութոգլուն ասում է, այո, պետք է կարգավորել Հայաստանի հետ հարաբերությունները, ու քանի դեռ Հայաստանը քաղաքական եւ տնտեսական խնդիրներ ունի, ժամանակն է, որ մեր ուզածը վերցնենք Հայաստանից։ Կամ հայ-թուրքական սահմանի փակումը առաջին պատերազմի ժամանակ, որը արդեն տևում է 30 տարի, սպառնալիք չէ։ Թուրքիան Հայաստանի հետ սահմանին ռազմաբազա է կառուցում Արարատ լեռան վրա,
նորագույն զինատեսակներով Հայաստանի հետ սահմանին ում համար է սարկում ռազմաբազա, չլինի Արսենյանին է նվիրելու։ Էս ինչի մասին եք դուք խոսում։ Ու մենակ Արսենյանը չէ, Նիկոլն ասում է Էրդողանից դրական տպավորություն եմ ստացել։ Ուղղակի Ադրբեջանը եթե չխանգարի, իր միջանցք փակելով լավ հարաբերություն կանեք։ Ուզում եմ ասել թուրքեր ջան, մենք ենք ձեր ախպերները, ինչ ադրբեջանցի։ Ադրբեջանցին որ ասում են թուրք վիրավորվում է, բայց որ Նիկոլին են ասում, չի վիրավորվում։ Նիկոլն ասում է Թուրքիան, Հայաստանն ու Ադրբեջանը ունեն իրար կարիքը, իսկ ցեղասպանության գլոբալ ֆորումին մի տող չեր ասում հայաստան ցեղասպանությունից։ Ասում են, ուզում ենք լավ հարաբերություն հաստատել Թուրքիայի հետ, չեն թողնում Ադրբեջանն ու ռուսական ռազմաբազան։ Այդ դրա համար էլ չենք ուզում հապկ զորավարժություն, որովհետև դրանք սպառնալիք են Թուրքիայի ու Ադրբեջանի համար։ Այո, Հայաստանում ռուսական ազդեցություն կա, որը մեծ է, եւ հիմա դա ուզում են փոխել թուրքականով։ ԿՊ-ի համար երևի ռուսականից փող չի գալիս, հույսներն արդեն այն է, որ թուրքականից կգա։ Էս ինչ է, վերջ, սաղ մոռացանք, ինքնապաշտպանական բնազներ չմնաց, մնաց միայն փողի մոլուցքը։ Լավ, Արսենյաննա փող ունի, բիզնեսմենա, ախորժակն ավելի է մեծացել, ուզում է փողերը հազարապատկել։ Նիկոլն էլ քյարք ունենա, բայց մնացած տել եք համաձայն իրենց հետ, ձեզ էլ ա փող տալիս։ Գուրգեն Արսենյանը անձնապես վնաս չի տեսել թուրքերից, բայց 5000 զոհի ընտանիք, 10000 վիրավորի ընտանիք, 40000 տունը կորցրած արցախցի, 100 տարի առաջ 1.5 միլիոն հայ ու իրենց ժառանգները տեսել են։ Այսինքն մենք պետք է ազգովի գնանք կոտորվենք, որ Գուրգեն Արսենյանն ու Խաչատուր Սուկյասյանը փող աշխատեն, ինչ որ ԿՊԱԿ-ների ծափերի ներքո, որոնցից այդ փողից բան չկա, միայն աշխատավարձ ու պարգևավճար։ Այդ падգամավորների մեջ ԿՊԱԿ-ն ամբողջ կազմից չկա մեկ հոգի, որ ասի, ես ինչ ես խոսում։ Սրանք այնպիսի թիմ են հավաքել, որ բոլորը համակարծիք են։ Եթե համակարծիք չեն, ձայն չեն անում զուտ նրա համար, որ փող են ստանում փափուկ աշխատանքով։ Ու այսքանից հետո ասում են, եկեք դուք էլ միասնական լինենք։ Այ դուք պարակտում եք, չեք թողնում ազգը միանա ԿՊ-ին ու թուրքերին բերի։ Զավեշտը գիտեք որն է, որ այսքանից հետո ԿՊ-ն ասում է, թե ընդդիմությունը Ադրբեջանի թեզերն է առաջ տանում։ Ասում են, պետք է հանենք ռուսներին, բերենք թուրքերին, բայց ընդդիմությունն է շարժվում Ադրբեջանի օրակարգով։ Սրանց երես պաշտությունից մարդ կգժվի։ Հենց այս պահին Ադրբեջանը զինվում է, գեր ժամանակակից զենքեր է առնում։ Ինչի համար? Հյուսիսային Կորեայի վրա հարձակվելու։ ԿՊ-ն խոսում է բանակը քչացնելու, խաղաղության պատրաստվելու մասին, ու այս ծանր վիճակում զբաղված են ներքին կուսակցական կազմակերպական աշխատանքներով։ Մի ԿՊԱԿ-ն աղջիկ կա դեպուտատ, լեկցիա է կարդում, թե ինչ են արել Լաչինի միջանցքի բացման համար։ Այժմ հայտարարություն են ընդունել, պատգամավորները նամակներ են գրել, այժմ կայքը թարմացվում է, վարչապետը կառավարության նիստում խոսել է, արտգործնախարարը փոշեցծիչով այսքան աշխատել է, Վահագն Խաչատուրյանը դաշնամուր է նվագել Էստոնիայում, ձեր առնոցի է։ Արտգործնախարարությունը անգամ Բաքվի ջարդերին չի անդրադառնում, որ հանկարծ չջղայնանան։ Կարճ ասած, Արցախում իրավիճակի վատացմանը զուգահեռ Հայաստանում իշխող ուժի կողմից թրքասիրության քարոզը արդեն դառնում է բացահայտ ու այլանդակ։ Կարծիք ունեմ, որ ԿՊԱԿ-ները սպասում են, որ ծայրահեղ վիճակում գտնվող արցախցիներին մարդասիրական օգնություն հասցնի Թուրքիան ու արխային բարեկամական հարաբերություն հաստատեն։ Մենք ուղղակի սովորություն ունենք գնալ կործանման, հետո նոր վերլուծել։ Հիմա այս գլխից ասում ենք, ժողովուրդ, այս ճանապարհը կործանում է, պետք է հիմա հասկանալ, որ հետո չաշխատի հայի հետին խելքը։